Ճիշտ ասած, ինչպես բոլորը, ես էլ բոլորի հետ դարդ եմ անում ազգիս համար, եկեղեցուս համար, քրիստոնյաների համար, մեր ընտանիքների համար, որյան նայում ես դարդա, որյան նայում ես մեղքա, մեղ Աստծու, որյան նայում ես ավերա, մեր երկրի ավերը շատ համապատասխանում է մեր վիճակներին։ Ամենաշատ, եմ ոնց ասեմ, թևերս թուլանում է, երբ որ մտածում եմ քրիստոնյաները տեղում չեն։ Անունն առել են, ամանունը չկա։ Այսօր քրիստոնյաների մեջ կատարվում է ամենախայտառակ բաները։ Աշխարհի մեջ էլ դες չկա։ Այսօր շատ քրիստոնյական արժեքներ պահում են աշխարհի մարդիկ, որ սկի եկեղեցի չեն ընդունում, սկի հաղորդությունը չեն առնում, բայց խոնար կյանքով ապրում են, ունեն լուրջ վկայություններ, բայց քրիստոնյաների մեջ այսօր սարսափելի աղտեր կա։ Ամենաառաջինը, քրիստոնյաները մեղքի հետ հաշտ, խաղաղ ապրում են, ցավ չեն քաշում, որ մեղք են գործում, հասկացան, որ մեղք են գործում, բայց ցավ չեն քաշում հետո։ Օրինակ, սրանք կենթանի օրինակները, ինչ որ ասում, քրիստոնյա ընտանիքը, հարսն ու կեսուրը տղայի սիրուհուն բերում տանում են, ինչի համար, որ հանդիմանում ես, ասում ես, ես ինչ եք անում, ասում ես, տղեսք թողի կեթա, եթե սեր չանենք, իրա հախ ու հաշիվը երկրի հետա, ասու հետ չի, իրեք էլ տղա թորումի, լավ չի, որ միանակ ընդեմ մեղքի հանեք դուս, են իրեքն էլ չշնանան, իրեք տղեքը, ըտենց հաշտ, հանգիստ ապրում են, եկեղեցի են գալիս, պատարագ են մասնակցում, հաղորդություն են առնում, հազար մեղա։ Գնում ենք մենք շատ ուղտերի, շատ ենք ուղտեր անում, թող Աստված լսելի անի մեր աղորդները, ոտքով ենք շատ գնում, 4 ժամով քայլում ենք, 7 ժամով քայլում ենք, Աստված զորացնում է, էլի, հա, եմ ոնց որ ասում են, առել ենք ազգը, քրիստոնեությունը ընկել ենք ասու փեշերը, և գազերներով ենք գնում նաև, օրինակ վերջերս Տաթև գնացինք շատ, աղաղակ ենք բարձրացնում, էլի, Աստծուն, որ Աստված լսի մեր խնդրանք, այցելի մեզ, գնացել ենք, ասենք, Տաթև ուխտի, մեկը կար մեր մեջ խանութը աշխատացնում, ինքը խանութի աշխատողը, շատ ա սիրում ուխտեր, շատ գնում ա մեր հետ, շատ գալիս ա, մեր հետ լացում ա, մեր հետ աղոթում ա, շատ լավազնում իրան, ուխտից գալիս են հուրաղ, զվարթ, լավ, էլ ասում ենք, ես ինչ լավ էր, մի անգամ էլ եթա, բայց չեն փոխվում, օրինակ, ամբողջ Աբարանի ժողովուրդը գիտի, որ ես կինը խանութ աշխատացնում, երբեք գները չի ցածրացնում, փչացնում ա մթերքը, թափում ա, բայց չի տալի ժողովրդին, երգով, աղոթքով մեր հետ Տաթև ա գալիս ամեն անգամ, հազար մեղա Աստծու, բազմաթիվ օրինակներ կարամ բերեմ, որ այսօր քրիստոնյաներիս անունն է եղել քրիստոնյա, բայց մենք գործնական կյանքում Քրիստոսը չենք ապրում, ինչի, քրիստոնյաները դարձել են աշխարհային, մեր հախ ու հաշիվները աշխարհի հետը, մենք մարդկանցից ենք փառք փնտրում, ոչ թե Աստծոց, մենք անում ենք են ինչ որ իմ շահը բան աշխարհի հետը, բայց չենք անում են ինչ որ Աստծու հետը, Աստված քեզնից լրիվ ուրիշ բան ա ուզում, ասում ա մեղք մի գործի, իսկ քո շահը բերում ա մեղքի, լավ էլ մեղք գործեմ, աշխարհի մեջ տնավորվեմ, լավ ապրեմ,
համատարածեցի։ Գնացեք, քննեք ձեր կյանքը։ Արդյոք որ սենց հավաքվում ենք, փոխվում ենք։ Հա՞, մեր մեջ էլի կան, հավաքվում ենք, էլի երկում, պաշտում, գնում ամ, եկ էլ հարսնասմա, խնդրում եմ ձեզ իմ կիսուրին, ասեք, անեց կա խեղտ արել եսի, կիսուրն էլ ամենուր գալիսա հավաքատել։ Կնն եք ձեր կյանքերը, արդյոք մեղքի հետ խնամություն չեք անում, արդյոք կցում կտրում ենք մեղքը, չայնամ թե աշխարի մեր չենք վնասվում։ Բայց այդպես չի, տնավորվել ենք աշխարի մեջ, երբ պետք է մեղքը գործում ենք, որ աշխարից չվնասվենք, բա ասուց մեղ աստծուն։ Այսօր մշակներ չկան, հունցքը շատա, մշակները քիչ են։ Ես չգիտեմ հիմա մեզնից, ովքեր են ասում ծառայում, բազմություններով գալիս են եկեղեցի, շատ լավա, պատարակը շատ հաճելիա, ուխտի էթալը առավել ևս հաճելիա, հետում ես, իշտում ես դուրը, մասնակցում ես աղոտքների, հետը ուտում, խմում գալիս ես, շատ հաճելիա, հա, աղոտքի գալը շատ հաճելիա, բայց դրանից հետո դուք ինչ եք անում, սկի որևէ բան անում եք ասում համար, հասնում եք նեղյալների, աղքատների, մենք որ բան ենք բաժանում, շոր ենք բաժանում, ասում են ձեր թաղի աղքատների, դու չես ուզում, տար ձեր թաղի աղքատների, ասում են չգիտեմ ով են, ինչի չգիտես ձեր թաղի աղքատների, որտև սիրտը չի ցավում, հեշ պետք էլ չի, ինչի դուք չգիտեք ով աղքատ որ օգնի, ինչ ենք անում դուք Քրիստոսի համար, լավ ենք անում, որ հավաքվում ենք, լավ ենք անում, որ պատարագի ենք գնում, բարի բաները այս բոլոր բաները, հա, բայց դրանից դուս քրիստոնյաները, այդ մեն նորից տնավորվում են աշխարի մեջ, մեղ աստծո, ինչ որ ասում եմ, քննեք ձեզ, ով ա ձեզանից ասում մշակ, այսինքն ով ա ասում ծառային, ով ա ինչ որ բաժին տալիս աստծուն, ով ա հասնում նեղյալներին, ով ա հասնում աղքատներին, ով ա հասնում չարչարվածներին, ով ա իթում հիվանդի մոտ, ով ա իթում սկավորի մոտ նստում, լուր նստում սկավորի մոտ, մեկ ուրեմը տենց ան են համրել եղբայրներ անբնական վշտեր կան, աստված թու մեր տները հեռուպահի, շատ վշտեր էր տեսե իսկին էլի, ուրեմ գնացին ասելու բան չի, ոչ մխիթարելու բանը, ոչ ասելու բանը, լուր նստելու բանը, նստան լուր, ոչ էլ աղոտք էին, ոչ էլ կարմ էինք աղոտք անենք, վիշտը շատ մեծ էր, իսկինը ուրեմը գլուխը դրեց, իսկ քրոջ, ուսինու քնա մայրը, մայրը, այդ վշտի տեր մայրը, մի կես ժամ քնա, հետո արթնացավ, զարմացավ, թե ոնց ա ինքը քնել, հա, գնում եք, լուր նստում եք այդ վշտացյալների կողքին, որ մի քիչ հանգստանա, մշակներ պետք ունենք մենք, այսօր շատ են եկեղեցի եկողները, աղոթատեղ եկողները, բայց ասում ծառայողներ չկան, մեկն էլ չկա, շատ քիչ են, միլիոնից մեկն են, ոչ էլ հազարից մեկ, բայց բազմություններով գալիս են, մեղ աստծուն։ Քրիստոնյաների մեջ կա հպարտություն, ամենամեծ վկայությունն էն է, որ հանդիմանությունը չեն ընդունում, մեր հայրերի երբ որ հանդիմանել են, վեց հինքան էլ մեղք դրել են դրա վրա, ասել են դրանից բետար ենք մենք, ինչ որ դուք ասում եք, իսկ մենք
հանդիմանեն, թե չէ մենք գցվում ենք արդարանալու մի անգամից։ Արդարանում ենք եւ չենք ընդունում մեր հանդիմանությունը։ Մի պատմություն կա հայրերից, ասում եմ Մովսես անունով, այտես նեգր, հա՞, վարդապետ։ Գնում ատեն սպիտակամորթերի եկեղեցի, մտնում ա եկեղեցի վարդապետը։ Ակնվում ա, փոխվում ա, բարձրանում ա խորան։ Այս վանահայրը ասում ա, մի հատ քելիք սրան փորձենք, տենանք էսի ինչ հոգևոր աստիճան ունի։ Սարկավակի սովորացնում ա, ասում ա, որ կբարձրանա խորան, բարձրաց իրա մոտ, ասա, լավ հանդիմանի իրա։ Ինչ ուզում ես ասա, մի հատ լավ հանդիմանի։ Խորանի վրա պատարակի ժամանակ այս սարկավագը մոտենում է այս նեգր վարդապետին, ասում է, այ նեգր, ինչես բարձացե խորան, հերիք չի, նեգր ես, հիմա այն բարձացել ես խորան, նոր շուտի չի խորանից։ Սարկավագը հանդիմանում է վարդապետին, չէ, այս Մովսեսը քթի տակ խոսալով իջնում է, ինչ ա խոսում, հա էլի ասում է, ճիշտ էլ ասում էլի, հելը չի կաց ելել ես բեմը, հելը նատ գնա, հողութ կարավան, հելը պատկերացրեք մեզ սենց ասեին, մենք հանդիմանությունը չենք ընդունի, չենք ընդունի, չենք բժշկի, որովհետև հպարտություն կա մեր մեջ, մենք լավն ենք, մտածողություն կասես քրիստոնյաների մեջ, մենք լավն ենք, ես լավն եմ, Իրանից լավ եմ, ես ես եմ, ես եմ, ես եմ, շատերից լավն եմ, հնանեք տեսեք էդ լավ ասելը մեր մեջ է կա, համատարած քրիստոնյաները գովում են իրենց երեխեքին, շատ քիչ եմ լսել, որ ծնողները իրանց երեխեքից դժգոհն են, հա, հավատքի համար։ Մենք լիդա քույր ունեինք, որ ինքը հիմա մահացել է, 52 տարեկան մահացավ, ինքը լուրջ քրիստոնյա էր, շատ մեծ ծառայություն ուներ, եթե ես հիմա պատմեմ իր ծառայության մասին, ինքը սովորական տնային տնտեսուհի էր, բայց այն ծառայությունը բերեց Աստծուն, հա, ամբողջ այս ժամը չի երիքի, որ ես պատմեմ լիդայի ծառայությունը Աստծուն, ինքը ինչ էր ասում, ինքը հիվանդացավ իր երեխեքը իրան լավ խնամում էին, արտակարգ խնամեցին, ռակով գնաց ինքը, ասեց քուր ջան, ես իմ երեխեքից դժգոհ եմ էտու, որովհետև իրանք հավատքի կյանք չեն ապրում, ինչ ասմա, մեկ-մեկ գալիս են եկեղեցի հաղորդություն են առնում, էդի ա հավատքի կյանքը, իրանք չտեսան իմ ծառայությունը, ես իմ երեխեքից դժգոհ եմ, դուք ձեր երեխեքից դժգոհ եք, որ հավատքի մեջ չեն, որ եկեղեցի չեն գալիս, հազարից մեկ գալիս են, նա հաղորդություն են առնում, բայց ինչքան է գովում, մեղ Աստծո, այս լիդան մի բան էլ ասում, ասում էր, ամեն ինչ արել են, որ ընգնեմ դրախտ, ինչքան լավ բան էր ասում, հլը մի հատ մտածեք, դու կարաս էսի ասես, կարաս ասես, ամեն ինչ արել է, որ ընգնեմ դրախտ, չես կարասես, որովհետև չես ապրում էդ կյանքը, այսօր մենք դի ամեն ինչ անենք, որ ընգնենք դրախտ, եթե հավատում ենք դրախտին, մեր հայրերից մեկը էլի ասում, ես չեմ հավատում երկնային արքայությանը, վկայա իմ ապրած կյանքը, վկայա մեր ապրած կյանքը ինչ, հավատում ես երկնային արքայությանը, բա գործերը դուր է, Տերը մեզ ողորմյա, համատարած պահքեր ծոմեր չեն պահում, մենք վերջերս պահքերից, ծոմերից շատ ենք թուլացել, հազար պատճառ կա,
հիվանդեմ, ճնշում ունեմ, շաքար ունեմ, ես ունեմ, ես ունեմ, ես ունեմ, չէ, տունը պայմաններ չունեմ, ես չունեմ, սաղ պատճառը, ծոմի պահքի հազար տեսակներ կան, մի տեսակը ընտրի, ի վիճակի չես չորեքշաբթի ուրբաթը պահի, ի վիճակի չես մենակ ուրբաթը պահի, ամեն ուրբաթ թող իմանա, որ դու պահք ես պահում, բայց պահի, բայց մտեք պահքի մեջ, մի մոռացեք, որ աշակերտներն եկան ասեցին, մենք չկարողացանք աղոթքով, ամեն ինչով չկարողացանք բժշկեինք, հիշում եք, Հիսուս ինչ ասեց, այդ տեսակը բժշկվի ծոմով աղոթքով, նշանակում է ծոմով աղոթքը շատ զորավոր է, սկի ձեր պրոբլեմների համար էլ ծոմ չեք պահում, ուրեմն մեր աղջիկներից մեկը շատ է չաղացել, մեղ ասում, ուրեմն ինքը նիհարիկ էր, հետո չաղացել էր, ասում են պահք էր ծոմեր պահում ես, ասում են ամեն անգամ պահք պահում էր, ասում են ծոմ պահում ես, ասում են դետ ես մի քանի ժամ, բալը 14 որ ծոմ պահատենա ոնց կնես, մի օր է չենք պահի, ընչի, պահք ծոմ, Աստված թող մեզ ողորմյա, զորանանք մենք պտի պահքերի ծոմերի մեջ, գնացեք ձեր համար ընտրեք, քանի օր եք պահում, ինչի համար եք պահում, բայց մտեք դրա մեջ, օրինակ մանավանդ այս օրերի, որ մենք ազգի համար ենք աղաղակում, մեր տեսակն էլ չի փոխվի, մինչև մենք ծոմով չաղոթենք, լուրջ վտանգի մեջ է մեր ազգը, ուրբաթ օրերը ծոմ պահեք, ծոմով աղոթ քարեք, ով չի կարա ամեն ուրբաթ պահքով աղոթ քանի, խիստ պահքով քանի, Տերը թող մեզ զորացնի, ամեն, եւ ի վերջո, չարչարանք, համբերություն, աղոթք, այս իրեքը, որ այս իրեքի մեջ ունենք, քար կծավի ժայռեր թուր կգա, չարչարվի, համբերի, աղոթի, թո չպակասի իսի, ես ասում եմ չարչարանքն է չպակասի, որովհետև մեր կյանքը ցույց տվեց, երբ որ մենք նեղությունների մեջ էինք, ավելի մոտ էինք ասում, մենք ընկանք լեռնություններ, ավելի հեռացանք, թող Աստված միշտ սմյած սուր պահի մեր գլխին, հիվանդություն կլնի, փորձություն կլնի, նեղություն կլնի, անպայման լինի, որ մենք հազիվել, մաքրվենք, սրբվենք մոտենանք Աստծուն, ունեմն չարչարանքից մի փակենք, մեզի անհրաժեշտ են չարչարանքները, որպեսզի որպես քրիստոնյաներ մաքրվենք, համբերենք և աղոթենք, ու Աստված պետք լսի մեր խնդրանքը, ու այդ քրոջ վկայություն եմ ուզում պատմեմ, եկեղեցի շատ քիչ է գնում ես կինը, ուրեմ պատմեց ինչ, գնացել են գաստրոլների, ինքը երաժիշտ է, Կիև են գնացել գաստրոլների, մտել են եկեղեցի, ուրեմ այդ եկեղեցում եղել է Մարիամ Աստվածածնի նկարը, էլի, ասում եկել գնացի կանգնա այդ Մարիամ Աստվածածնի նկարի մոտ, իր երեխին էր, աղջիկն էր, մի աղջիկ ունի, ամուսնացել է, երեխան չի ունեցել մի քանի տարի, էլի, ուրեմ ասում եմ մոտեցա այդ նկար, հիմա նայում եմ ասում այդ նկարին, Մարիամ Աստվածածնի աչքերը կենթանացան, ու ասում եմ մենք սկսեցինք մտքով իրար հետ խոսալ, Մարիամ Աստվածածին ինձի հարցնում, ասում եմ ինչի ես եկել, ես իրան պատասխանում եմ, ասում եմ դե Մարիամ ջան, դու գիտես, որ երեխա չունի, մի աղջիկ ունեմ, խնդրում եմ քեզ, էլի դարդ եմ անում դրա համար, ինչ կլի երեխեն երեխա ունենա, ասում եմ Մարիամ Աստվածածնի տենց աչքերը ժպտաց, ու ասեց գնա, այսինքն ես հասկացա, որ կունենա, ինքը գալիս է Հայաստան, մի ամիս հետո իր աղջիկը հղիանում, անց ամիսին, երեխեն ունեցա, բայց հետո 7 տարի էլի չի ունենում,
հիմա ասում է էլի էի մտածում, ասում է բա ոնց այդ հանկի եմ, ոնց հանդիպեմ ես Մարիամ Աստված ազնին, ոչ վինոս ունեմ, ոչ միջոց ունեմ, ասում եմ միատ միտք է կա, կամպյուտերը բաց է, պեսիս ասի կամպյուտերը բաց, կամպյուտերը բացում, ասում եմ գտի Կիևի եկեղեցիներից, չեմ հիշում անունը որներ, այս եկեղեցի, գտնում են Կիևի եկեղեցիներ, գտնում են այդ եկեղեցի, ասում եմ թե հիմա լե մեջը, մանարի Մարիամ Աստվածածնի գտի, մանա գալիս Մարիամ Աստվածածնի, պատկերը էլի գտնում, հիմա ասում եմ էլի լուր ես նայում եմ Մարիամ Աստվածածնի, ինքը նայում անձի, ես հասկացա, որ ինքը ինձ լսում է, հա, ասում եմ հիմա էլ ասի Մարիամ Աստվածածնի, էլի եմ եկել դուրդ, հիմա էլ 7 տարի չունենում, ուզում եմ մի հատ էլ ինձ թողնիք տաս, շատ եմ խնդրում քեզ, եւ ասում եմ մի հատ միտք եկա ինձ, լուրը Մարիամ Աստվածածին ու միտք եկա, ասեց տեղը թող փոխի, տեղափոխություն լինի, ու ասում եմ հասկացանք իրար, ասի փակի, պեսիս ու աղջկաս նստացրի, ասի դուք տեղը պտի փոխեք, ասում ինձ ասին, մեր ջան լավ չես, վիճակի մեջ ես, ասում է որ ձեր առան խնդացին, ասի կարող է հենց նենց միտքեր, սկի էլ Մարիամ Աստվածածնը չէր էլի, հետո ասում է այդ պահին իմ ընկերուհին է կա մեր տուն, ուրեմն ինքը պատմեց, ասում է ու չգիտես պատմություններ, ասում է իմ ընկերուհին պատմեց այդ պահին, թե իմ երեխեքը երեխա չէին ունենում, գնացին Իտալիա, եկան երեխա ունեցան տեղափոխությունից, ասում է որ ինքը ասեց, ես հասկացա, որ ճիշտ էր իմ միտքը, Մարիամ Աստվածածինն էր ասել, ուրեմն դասավորեցի, ասում է անգափող ճարի, դասավորի տոմսնարը ամեն ինչ, որ այդքան Իտալիա, ուղարկել է Իտալիա, հա, մի քանի օրով եկել է, հղիացել է, հարկ տիրոջ, մեզ իհարկե նշաներով չէ, որ մենք դի հավատանը, մեկին Մարիամ Աստվածածինը նայում է, մեկին լսում է, մեր բոլոր աղոթքներն է լսում է, նշաներով կարող ամրանա, բայց մեր հավատքը պիտի լինի առանց նշաների, հա, թող Տերը մեզ ուրնի և զորացնի, Զաքարի ազգի համար էլ մի հատ բան է, հա, ուրեմն չգիտեմ, այդպես է ուզում դրամարետի կարդացի, թե Աստված ինքը ասաց, չգիտեմ, բայց մեծ հույս ունեմ. Զաքարիայի մարգարեության մեջ 8-րդ գլուխ, ուրեմն շատ պատահական բացած դրած էր այդ գիրքը, մենք էլ տենց ուխտից էինք եկել, դարդով թե Տեր Աստված, վերջապես ինչ կլինի մեր ազգի վիճակ, լավ, դու պիտի թողես մենք վերանանք. Ուրեմն այնտեղ մի տեղ կա, ասում է ես ձեզ չարչարեցի ձեր հայրերի պատճառով ու չզղջացի, բայց պիտի դառնա իմ մնացորդի սիրուն այցելը, թող իսկի Աստուծը լինի, հա, մեր ազգի համար, թող Տերը մեզի ողորմյա։